kalıp meryemli ama. Dağın tasını gülüyor, ıslatıyla kalacak. Usanok Boski! Usanok Boski! Usanok Boski! Միքայել ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ։ Այս պահին գտնվում ենք Երևանի պետական համալսարանում եւ դուք որպես համալսարանի ուսանող ինչ կասեք։ Լավ։ Իրականում հետաքրքիր փաստ է, բայց ես ուզում եմ արդեն վաղուց են դրանում համոզվել, որ կամ բավականին շատ ուսանողներ դատարկ են։ Լսարանը կամ ընդհանրապես մի քանի ուսանող է ներկա։ Ու շատ քիչ լսարաններում են հանդիպել գոնե որոշակի քանակությամբ հաճախումներ, իսկ մնացածը հետաքրքիր բավականին ջերմ են ընդունում, շատերը ունենք ասում են, որ անպայման մենք միանալու ենք ժամը 4-ին, փաստորեն ուսանողները մեզ հետ են։ Այսինքն ուսանողների մեծ մասի արձագանքը ավելի դրական է, քան ավելի դրական է, իսկ մենք սպասում ենք նման լավ դրական արձագանքի, բայց բավականին հաճելի է դա ամենը։ Եվ ինչ կմաղթեք այն ուսանողներին, ովքեր չեն միացել դեռ։ Կմաղթեմ, որ իրենք նոր ստացածին գտնեն, ասես զանգեր փոխունեն։ Կմաղթեմ, որ վեր գտնեն իրենց մեջ խիզախությունը, առաջնորդեն իրենց հայրենասիրական սկզբունքերով եւ իրենց ապագայի նկատմամբ լավատեսությամբ եւ միանան մեր պայքարի համին մեր ապագայի։
ծանոթություն կազմում։ Հիմա շարունակենք երթայինս փաթեթը, մտածում եմ հիմնական դուրս։ Սա խոսում եմ նրա մասին, որ դասակունքը գլոբալ հայտարարված որոշակի օրենք կայացած է, բայց մեկ այլ դիտք կա, որ ուսանողների հիմնական կա, որ դասի չգալով չի միանում փորձում պայքարել եւ ուղղակի հիմա տանը։ Հիմա պետք է խնդրենք նաեւ մնացած ուսանողներին, ովքեր հետևել են կոչին եւ դասադուլ են անում դասի չեն գալիս, ինչպես տեսակիցաների զգալի մասը դատարկել, այդ լսարաններին խորհուրդ ուսանողներին, ովքեր դասի չեն եկել, չնստել տանը եւ միանալ պայքարին, որովքեր դասի չգալու մնալ տանը ոչ մի օգուտ չի տալիս, պետք է դասի չգալ ու միանալ պայքարին։ Thank you.
Բայց ասենք, հասկանում եմ ձեր քույրը դարձան բերեմ, չէ՞։ Եթե կամ Հայաստան շարժում։ Եթե Անաստասիա ջան, բարև ձեզ։ Դուք ԵՊ-ի ուսանող եք, ճիշտ եմ, չէ՞։ Որպես ԵՊ-ի ուսանող, մի քանի բառով կներկայացնեք իրավիճակը համալսարանում ու այս պահին որտեղ են գտնվում։ Իսկ ինչ կմաղթեք այն ուսանողներին, ովքեր դասի չեն գալիս, բայց մնում են տանը, չեն միանում պայքարին։ Ուրեմն, երեխեք ջան, իմ սիրելի ուսանողներ, ես հասկանում եմ ձեզ, ուղղակի խնդրում եմ ձեզ միանալ այս մեր պայքարին, որովհետև տունը մնալով ոչ մի բան չենք փոխի։ Եկեք, մենք քան հավեսա, երեխեք կան, բայց ոչ մեկի ձեռք չեն տալիս, մենք բոլորս խաղաղ Եպը հատ, դող, հիտ!
մասի հրապարակում։ Տարակ ասում ենք։